Քաղաքաշինական խնդիրները ժամանակ առ ժամանակի հայտ են գալիս նոր թափով ու շատ դեպքերում ոչ հաճելի որոշումներով։ Առկա խնդիրների մասին է մեր հերթական տեսանյութը։ Քաղաքաշինության ոլորտին առնչվող հարցերը միշտ էլ հետաքրքրել են հասարակությանը։ Շատ հաճախ ուրախանում ենք քաղաքում նոր ու ժամանակակից տեսքով շինություն տեսնելով, բայց լինում են նաև դեպքեր, երբ այդ նոր կառույցները խաթարում են պատմական հուշարձանների ու արձանների տեսքը։ Նման օրինակ է Արամ Մանուկյան 5 կոտորակ 4 հասցեում կառուցվող շինությունը։ Այն ընդնանում է շինարական թույլտվության հիման վրա, որը տրվել է քաղաքապետարանի կողմից։ Մինչ այդ գործընթացը սկսվել էր հողի հետ կապված հարցերը լուծելուց, և հողը տրվել է տվյալ կառուցապատողին աջուրդային կարգով հողը օտարելուց հետո։ Երբ հայտարարվել է աջուրդ և աջուրդում հաղթող է ճանաչվել, կոնկրետ տվյալ դեպքում Դավիթ Թումանյանը, Տիգրան Թումանյանը, և այնուհետև գործընթացը ընթացել է իր հերթականությամբ, պայմանագիր կապելով, քաղաքային համայնքի ղեկավարի որոշումները իրականացնելով, այնուհետև հայտ առաջադրանք, նախագիծ պատվիրելով, համաձայնեցնելով և շինթույլտվություն ստանալով։ Եվ այսօր ընթացող գործընթացները իրականացում են համաձայն ստացած շինթույլտվության։ Համաձայն գլխավոր հետաքրքրի նաև տվյալ տարածքի հետ կապված արձանը դուրս է տվյալ տարածքից։ Այսինքն կառուցապատումը ընդնանում է այն տարածքում, որը տրվել է տվյալ քաղաքացուն առանց արձանի և իրասպասարկման տարածքի։ Այսինքն բնականաբար արձանը չի մտնում նրանց տարածքի մեջ, նա գտնում է դրսում։ Արձանը համանքինն է մերնը, և նա բնականաբար նրանց տարածքից պետք է դուրս լինի։ Վերջին տարիներին որևէ տաղավար կամ այլ շինություն կառուցելուց հետո տերերը սովորություն են դարձրել մուտքի աստիճանները կառուցել հարակից մայթեզրի վրա։ Նմանատիպ օրինակներ կարող են հանդիպել քաղաքի տարբեր փողոցներում։ Կապանի քաղաքապետարանի քաղաքաշինության բաժնի պետ Արմեն Ստեփանյանի տեղեկացանք, որ դրանք անթույլատրելի է։ Մայթերը իրենք իրենց ներկայացնում են ընդհանուր օգտագործման տարածքներ, կարելի ասած նաև սպասարկման տարածքներ, եթե ինդիկատիվ ունենք բազմաբնակարան բնակելի շենքերը, նրանց մայթերը սպասարկման տարածքներ, ընդհանուր օգտագործման տարածքներ, շենքերի դեպքում նրանք հանդիսանում են շենքի բնակիչների ընդհանուր բաժնային սեփականություն, և բնականաբար նրանք պետք է միայն նպատակով են միայն ընդհանուր օգտագործման նպատակով։ Իսկ եթե որոշ քաղաքաշինական գործընթացներ են ընթանում շենքերի մայթերի հետ կապված, այդ դեպքում նրանք վերցնում են ամբողջ շենքի բնակիչների համաձայնությունները, եթե նրանք իրենց համաձայնությունները տալիս են, որ տվյալ քաղաքացին կարողանա քաղաքաշինական գործունեություն իրականացնի։ Նույնպես բազմաբնակարան բնակելի շենքերի կառավարման մասին օրենքից է բխում, իսկ քաղաքում գտնվող բոլոր մայթերը, որոնց վրա կան կառույցներ, կարելի ասել այդ մայթերը ապօրինի կառույցներ են, քանի որ նրանց նախագծային փաստաթղթերը երբ համաձայնեցում են քաղաքապետարանում, առանց մայթերի են համաձայնեցում, որտեղ մայթերը դա, քանի որ ընդհանուր օգտագործման տարածքներ, դա հողային հարցեր պետք է լուծվեն, հողի հետ կապված հարցերը։ Պարզապես մեր քաղաքացիները մայթերը կառուցում են նաև ինչ որտեղ կարելի ասած իրենց ցանկությամբ, իրենց նախագծով, իրենց մտածածով, բայց մայթերի համար երիկարյալի հենց պատասխանատու հենց իրենք են, սենց ասենք, քաղաքացին։ Ինքը առաջինը ինքն է պատասխանատու, թե ինչու է կառուցում, ինչպես է կառուցում, առաջինը ինչու է կառուցում։ Նու բնականաբար ինքը մտածում է իր տարածքը մուտք սպասարկման նպատակով, բայց միաժամանակ չի մտածում, որ նաև այդ դեպքում նաև ինքը ստեղծում է մի քաղաքաշինական տհաճ միջավայր անցուդարձի համար, երեխաների հատկապես, այդ բարձությունները հաշվի առնելով, մարդկանց հատկապես հաշվի առնենք նաև ձմեռային եղանակներին, հաշվի առնելով ավտոմեքենաների անցուդարձը, և այն այս պարագաներով նաև ինչ որտեղ խանգարում են, տհաճ միջավայր են ստեղծում։ Քաղաքաշինության բաժինը քաղաքացիներին բնականաբար բացատրում է առաջինը, պարզաբանումները տալիս է անելու հետևանքների մասին, և բնականաբար կաշխատենք արդեն ընթացքով կարգավոր ենք այդ հարցերը։ Ընդհանրապես ինչ է հաշվի առնում համայնքի սեփականություն հանդիսացող գույքը օտարելու դեպքում։ Առաջին հերթին բնականաբար հաշվի ենք առնում հողային օրենսգիրք,
Եթե հողային օրենքը դիրքը թույլատրում է տվյալ հողը տալ օտարման, բնականաբար տալիս են օտարման, եթե թույլատրում է տալ կառուցապատման, բնականաբար տալիս են կառուցապատման իրավունքով. Կառուցապատման իրավունքով հիմնականում տալիս են 63-րդ հոդվածին վերաբերող հողերը, դրանք ընդհանուր օգտագործման տարածքներն են, փողոցները, զբոսայգիները, հրապարակները, մայթերը, եւ այս դեպքում միայն կիրառվում է կառուցապատման իրավունքի պարագան. Իսկ օտարման աճուրդով թե մրցութային կարգով տալիս ենք, այս դեպքում հիմնականում բնակավայրի հողերը կառուցապատման նպատակով գլխավոր հատակագծով նախատեսված հողեր են. Այս դեպքում թույլատրվում է համաձայն գլխավոր հատակագծի, թույլատրվում է դրանք տալ օտարման նպատակով եւ հողային օրենսգրքով եւ գլխավոր հատակագծով. Այս դեպքում պարզապես մենք հայտարարում ենք աճուրդ, մրցույթ եւ դրանց արդյունքների հիման վրա իրականացնում գործընթաց։ Արմեն Ստեփանյանը դժվարացավ գնահատական տալ քաղաքին քաղաքաշինության նորմերին հետևելու տեսանկյունից։ Ես չէի ցանկանա խոսել նաեւ նախկինում կատարված շատ գործընթացների վերաբերյալ կապած հողերի հետ, այսինքն ճիշտ է տրված այդ հողը որպես օտարում, թե պետք է լիներ կառուցապատում։ Պարզապես ես ցանկանայի, որ իմ աշխատանքային պրոցեսում բացառեմ, հնարավորինս բացառել այդպիսի ոչ նպատակային օգտագործում։ Ստացվում է, որ միասնական հստակ մոտեցումով կարող ենք անհաղարտ պահել քաղաքի մայթեզրերը եւ փողոցները։ Գյուղական համայնքներում խնդիրներ շատ կան, բայց յուրաքանչյուր դեպքում գործունենք մարդկանց առանձին ճակատագրի հետ։ Սպասել, որ դրանք տեսանելի ապագայում լուծում կստանան, մեղմ ասած ճիշտ չի լինի։ Այնպես որ հիմա պարզապես փաստն ենք արձանագրում։ Անցնող տարին եղանակային առումով գյուղատնտեսության համար այնքան էլ բարեհաշտ չէր։ Անձրևների ու հատկապես կարկտի հետևանքով Կապանի տարածաշրջանում հիմնականում տուժել էին բանջարաբոստանային կուլտուրաները։ Այդուհանդերձ գյուղացին կարողացել է քիչ թե շատ ձմեռվա պաշար մթերել։ Վերին խոտանանում ապրող Կատյա Գրիգորյանը իր տնտեսությունից ստացած բեր նույնիսկ կարողացել է երեխաների համար բաժին հանել։ Քիչ կարտոշկան լավ չէր, բայց ստացա, մի երկու մեշոք հանել եմ։ Դե ճակնդեղ էի ցանել, դս եկավ։ Վանաս սխտորը իցանել, հանեցի, նորից հեսա, նորից վարում եմ, հետո բողք եմ վարել, դուրս ա եկել, տարսեմ եղեքին էլի, չես տար ոչ ինչ, չնայած մեզ ջուր չունինք, էլի անձրևներով կարողացանք յոլա տանել էլի, եթե անես, չարչարվես, կստանաս, դեսար ամբողջ օրը հենեմ բաղումը։ Տիկին Կատյան շտապում է ավարտին հասցնել հողի աշխատանքը, քանի որ լսել է, որ շուտով նորից ձյուն է սպասվում։ Սխտորը հիմի եք վարում, դե հիմի աշնանացանը ստեղ ցուրտ ա լինում, հնարավոր չի, որ ուրիշ բան, մենակ ցոր են հնարավոր, գարի ցոր են, բայց դե ստեղ արդեր ովավարում, հլա չեն անում, մենք էլ չենք անում տենց, իսկ որ առաջանում են, մենք էլ ենք անում։ Շրվենանց համայնքում ապրոստի հիմնական միջոցը կրկին հողագործությունն է, ինչը սակայն չի կարելի համեմատել Արարատյան դաշտավայրի հետ։ Տարին բարեբեր չի կարելի անվանել, կասենք բարեբեր չի, բայց աշխատանքի հողը երբեք չի խափում մարդուն։ Ամենակարևորն է, որ հողը միշտ արարը ստեղ տալիս է, այնինչքան հողին պահ է տալիս, թեկուզ նա ինքը թատոցում է քեզ։ Համայնքի երկարամյա դպրոցը, որտեղ աշխատում էին գյուղի բնակիչները, նոր ուսումնական տարվանից այլևս չի գործում։ Երիտասարդները թողել հեռացել են գյուղում, մնացել են հիմնականում ծերերը։ Համայնքի ղեկավար Արմինե Մանուկյանը մտահոգված է գյուղի խնդիրներով, բայց մենակ ոչինչ անել չի կարող, անհրաժեշտ է պետության աջակցությունը, ասում է նա։ Գյուղատեսության ոլորտում կարելի ասել որոշակի անհաջողություններ կապված են եղել բանջարաբոստանային կուլտուրաների ստացման արդյունքում, բայց ընդհանուր բերքու բարիքը կար, գյուղացին նամանավան Շրվենանցին այսօր իր ապրոստը վաստակում է իր հողամասից, իր տնտեսությունից է ստեղծում, կարելի ասել գոհացնող էին, այդքան էլ վատ չի եղել տարին։ Գյուղում էլ հիմնականում բնակվում են, կարելի ասել արդեն տարեցներ, ծերեր, 60-անց մարդիկ են շատերը, իրանց հիմնական ապրոստը ստեղծում են, վաստակում են գյուղատնտեսության, ասենք անասնապահության, հիմնականում իրանց մթերքը իրանք ստեղծում են և բանջարաբոստանային կուլտուրաների մշակության արդյունքում։ Եթե Շրվենանց սակավաճ ջուր է, մենք նաև արդյունքը կապում ենք ջրի սակավության հետ, բայց ընդհանուր առմամբ ոչինչ, այստեղ խոնավ ա եղել կլիման,
Mi քիչ, ասենք, լոբու հատիկը անդեղ են կուլտուրաների բերքատվությունն ածածր եղել, բայց ընդհանուր առմամբ անտառից ստացած այդ բնդուկ բողոքն էլ մի քիչ ժողովրդին օգնեց մնացած կուլտուրաների հետ նաև տարելի ստեղծել ունենալ։ Ոչինչ գոհացնող է։ Ինչևէ, վերջին շրջանում փորձ է արվում օգնության ձեռք մեկնել գյուղացուն, սակայն Կապանի տարածաշրջանի գյուղերի համար այն դեռևս տեսանելի չէ։ Եթերում Խոստու հեռուստաընկերության Կապանլու լրատվական ծրագրի հիմնական թողարկումներ։ Ծանոթացեք նաև եղանակի տեսությանը։ Մաղթում եմ հաճելի հանգստյան օրեր։ Բարի գիշեր։